खमथी, भूखी खमथी, एक आलू क्या है खमथी, ये नहीं, बोलो ना, हाशी आरा सा है, ये फोर ये जरा काजू नहीं करें, सरा गिरे गए, बोलो ना हाशी आरा सा है बेचे, मैं बाज़े स्टास नहीं बोल, वो एक आलू क्या है खमथी का, वो तो दम आप अपने साथ अचरा लो, इंच पेट का बेरी हाल सा खाओगे, वो इस तरह को कौन खमथी का, वो तो लोबिसी का नाम उसे हाशी आरा सा, इंच आप रात एक अब इश्का मानस दे, और तो इश्का मानस दे अब ծրագրում գրածը շուկայական գին գրածը ինքնարժեք ինքնարժեքը գրելա ճապոցն է գրել 2800 դոլար շուկայական գինը ծա 4000 դոլար ու դալա 4500 դոլար շուկայական գինը արտասահմանցի ներդնողը որ շատ լավ հասկանում է 25% եկամուտը բիզնեսը ասա դա ցանկություն է բայց ես դες բիզնես չկա աշխում եվրոպայում չկա աշխում չկա դες ինքս 10% գա անեն ինքը իր դրած գումարը 6 տարի հետ ավելի իսկ իրաց մոտ արդեն 20-25 տարի է իսկ նա